Դեք ամսոտ 19 8-ից 28-ից 30-ի շրջակայքում Գյումրու Խրիմյան Հայրիկ վերջնամասում գտնվող Խաշմիրուկում եղել է խոշոր ավտովթար, ավտովթարի մեջ ինչով էր ուշադրության արժանի, որ անմիջապես վարորդի կողքը ուղևորը եղել էր ծննդկանց ընտանեկան գործունեության փուռն ընթացքով. Ավտովթարի ընթացքում քինը հասցրել էր ամեն ինչ անել, որպեսզի փրկե փոքրիկի կյանքը. Կողքը խոփել է դիմացի հողմապակում, ինչպես նաև ձեռքը, ծունգը, բավականին լուրջ կտանքներով պատական անցորդներ հոգնել էին ծննդկանին դուրս բերել ավտո և համտած ավտոմեքենայով բերել էին մեր ծննդատուն։ Ծննդատունը արագ կազմակերպվեց բրիգադա բժիշկների, բժշկուհի Պողոսյանի, Գրիգորյան Գայանի հերթապահ բժիշկի, ինչպես Գյումրի կենտրոնից կանչվեց Վիրաբույժ Ղուկասյանը, շնորհակալություն նրան սպասեցինք և անմիջապես ծննդկանը ծննդատուն հասցնելուց 30 րոպեից հետո ծննդաբերեց, ունեցանք մեկ առողջ հիկական սեռն օրացին 3 կիլոգրամ ազգաշով, ծննդաբերական հեծանության շրջանը ընթացան հարթ, Վիրաբույժի կողմից կատարվեց վերքի առաջնային մշակում, պատրված գլխի շրջանը վերքը բավականին մեծ էր, ցավազրկման պայմաններում կատարվեց հեմոստատի կարեր դրվեց, ամեն ինչ արվեց, պայմանավորվածություն կա Գյումրի կենտրոնի մասնակիցների հետ միասին, որ պետք է անպայման նաև Վիրաբույժի հետ, Վիրաբույժի կողմից և անհրաժեշտության դեպքում կատարել նաև ռենտգեն ծնունդություն, գլխի ցնցում և այլ հետագա բարդությունները կանխատեսելու կամ բացառելու նպատակով։ Ինչպես տեսնում եք, ծննդկանի վիճակը բավարար է, այս րոպեին ունեցել ենք ճշմարիտ անկում, բայց ավելի լուրջ երևույթներ չունենք։ Փառք Աստծո, դու նմանատիպ բոլոր ավայրաններ վերջանա այս կերպ և մեր բոլոր մայրերին ցանկանում եմ անփորձանք երջանիկ ծննդաբերություններ։